Ronneri Սուրբ Սննդյան հրաշքների աշխարհ այցելությունը յուրահատուկ փորձառություն է։ Օլիմպիական 8 լողավազանների մակերես ունեցող տոնավաճառը գրավիչ է հատկապես երեխաների համար։ Այն իրոք շատ մեծ է, այն անվերջանալի մեծ է։ Ռոների Սուրբ Սննդյան տոնավաճառ ուղևորությունը որպես կանոն սկսվում է լուսանկարվելուց։ Այցելուներին այստեղ տրվում է հանրախանութի քարտեզը, որի վրա նշված են բոլոր տաղավարները։ Ամանորյա լույսեր, խաղալիքներ, զանազան քաղցրավենիքներ և տոնական պարագաներ։ Ռոլին ասում է, որ իրեն հոգեհարազատ են Դիքենսի ստեղծագործությունների կերպարները, բայց ամենից շատ նրան դուր են գալիս էլեկտրոնային խաղալիքները։ Իմ ամենասիրած խաղալիքը ձնեմարտն է։ Մենք ավելի քան 50,000 ապրանքատեսակներ ունենք, արհեստական ծառեր և 8,000-ի հասնող փայլեր ու զարդեր, որոնցից 1,500-ը կարող են հարմարեցվել ձեր անհատական կարիքներին։ Հանրային կապերի տնօրեն Լորի Լիպկայի խոսքերով տոնավաճառում ներկայացված զարդերն արված են տարբեր հեքիաթների թեմատիկ ձևավորումներով և վարգույներով։ Ըստ Լիպկայի, ամենապահանջված ապրանքատեսակները միջազգային բաժնում են, ինչը տրամաբանական է, քանի որ այցելուների մեծ մասը մոտ 100 երկրներից ժամանած օտարերկրացիներ են։ Մեզ այցելում են մեծ թվով օտարերկրացիներ։ Տարվա այս սեզոնին ամեն քայլափոխի կարող եք լսել տարբեր լեզուներով խոսող մարդկանց։ Սուրբ Ծննդյան հսկայական տոնավաճառ հիմնելու միտքը Ոլի Բրների մոտ ծագել է Մանուկ Հասակում։ Ավելի ուշ 1945 թվականին իր ծանոթ գործարարի խնդրանքով Բրուները Միչիգանի Քլեր քաղաքում բաց է արել Սուրբ Ծննդյան թեմաներով արտադրված զարդերի մասնագիտացված իր առաջին խանութը։ Քանի որ հավատքն ու ընտանեկան արժեքները Բրոների կյանքում մեծ տեղ են զբաղեցնում, նա որոշեց համադրել Սուրբ Ծննդի կրոնական և առևտրային կողմերը։ Նրա նպատակն էր ստեղծել մի միջավայր, որը գրավիչ կլիներ թե մեծահասակների և թե երեխաների համար, որտեղ հաճախորդները կարող են ամանորյա գնումներ կատարել, միաժամանակ հանգստանալ և լուսանկարվել Սանտայի հետ։ Դուր է գալիս Բրոների տոնավաճառը, քանի որ հնարավորությունն եմ մարդկանց պատմել Սուրբ Ծննդյան մասին։ Ես տալիս եմ նրանց Մարիամի, Հովսեփի և փոքրիկ Հիսուսի պատկերներով փոքրիկ զարդերից մի քանիսը։ Քանի որ Բրոների Սուրբ Ծննդյան տոնավաճառը բաց է ողջ տարվա ընթացքում, այցելուները կարող են վայելել Սուրբ Ծննդյան հեքիաթային միջավայրը յուրաքանչյուր օր։ Էրիկա Կալեստե, Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։